Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը ուղիղ եթերում, տաղավարում Գոհար Հայրապետյանն է։ Բելգիայի հայերի կոմիտեն տեղեկացել է, որ երեք Բրյուսելի անդրի մի շո հրապարակում վանդալիզմի է ենթարկվել հայոց ցեղասպանության զոհերի ոգեկոչման խաչքար հուշարձանը, օնլայն տեսակապով կզրուցենք Բրյուսել ՀՅԴ-ի Եվրոպայի հայդատի հանձնախմբի հաղորդակցության և հանրային կապերի պատասխանատու Մարինե Աբրահամյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Աբրահամյան, դուք եթերում եք։ Մենք տեսնում ենք, որ լուսանկարում հուշարձանը ներկվել է բոլորիս հայտնի ալ կարմիր երեք կիսալուսիններով, կոմիտեն խստորեն դատապարտել է։ Կա տեղեկատվություն կամ վիդեո տարբերակներ, տեսախցիկի տարբերակներ, թե ովքեր են սրա հետևում կանգնած, ովքեր են հեղինակները, թե արդեն պարզ է։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Իրականում չկան այդպիսի փաստեր դեռևս, բայց մենք կոչ ենք արել, որպեսզի լինի հետաքննություն և հայտնաբերվի, թե ովքեր են ուրեմն այդ հուշա այդ խաչքարը բղծողները։ Ինչպես է մեկնաբանում արարքը այս, կարող ենք դիտարկել իբրև փորձ վախեցնելու Բելգիայում ապրող ծագումով հայ բելգիացիներին, որոնք ինչպես գիտենք մեծամասամբ սերում են ցեղասպանությունից փրկված մարդկանցից։ Իհարկե, սա կարող է դիտվել որպես հստակ ատելություն, սադրանք ոչ միայն Բելգիայի հայությանը, այլ նաև ընդհանրապես հայության ողջ աշխարհում, Հայաստանում և Հայաստանից դուրս։ Իսկ ինչպես արձագանքեց այս ամենին քաղաքային իշխանությունը։ Իրականում շատ ողջունելի է, որ բավականին արագ քաղաքապետը, ուրեմն տարածքի քաղաքապետը արձագանքեց և սկսեցին արդեն հեռացնելու, այսինքն մաքրելու, ներկմաքրելու աշխատանքները, բացի այդ տարբեր մակարդակներով, ուրեմն ֆեդերալ կառավարությունը Բելգիայի, տարբեր պատգամավորներ ֆեդերալ կազմակերպությանը դատապարտել են արարքը և կոչ ուղել նաև ուրեմն կառավարությանը դատապարտելու և քայլեր ձեռնարկելու։ Արձագանք եղել է։ Դեռևս ոչ, կառավարության մակարդակով դեռևս ոչ։ Բելգիայի հայերի կոմիտեն կոչով է դիմել նաև թուրք համայնքային կազմակերպություններին, որպեսզի զանցանքը կրկնվելու խուսափելու համար նրանք ևս դատապարտեն այս արարքը։ Եղել է արձագանք, ինչպես նա նշել է, որ պատրաստ է համագործակցել բոլոր նրանց հետ, ովքեր կդատապարտեն ժողթողականությունը։ Եղել է արձագանք։ Առայժմ մենք որևէ արձագանքից տեղյակ չենք, բայց մենք որպես ՀՅԴ-ի Հայդատի Եվրոպայի հանձնախումբ մենք նույնպես հայտարություն ենք տարածել և մեր հայտարության մեջ կոչ ենք ուղել ուրեմն Բելգիայի կառավարությանը և ոչ միայն ուրեմն Եվրոմիության ղեկավարությանը, որպեսի դատապարտվի այս արարքը, որը հայատյության հստակ դրսևորում է, նաև կոչ ենք արել, որպեսի լինի ուրեմն անկախ քնություն, հետաքնություն և ոչ միայն նաև մեր հայտարության մեջ ուրեմն կոչ ենք անում գորշ գայլերը որպես նեոֆաշիստական կազմակերպություն լուծարել, այսինքն արգելել գործունեությունը Բելգիայում և Եվրոպայում։ Պղծված հուշարձանի վրա ընթերնել է նաև թուրքական խորհրդարանի ծագումով հայ պատգամավոր Գարո Փայլյանին ուղված հայախառն անգլերեն արտահայտություն։ Պետք է նշել, որ Գարո Փայլյանը մշտապես պարբերաբար հայտնվում է թուրք ազգայնականների թիրախում, իսկ օրերս նաև Էրդողանը խստորեն դատապարտեց Փայլյանին հայոց ցեղասպանության ճանաչման օրինագիծ ներկայացնելու համար։ Այո, ինչպես որ նշեցիք ինքներդ, ուրեմն ոչ միայն եղել են այդ կիսալուսին ներկով ուրեմն նկարված գորշ գայլերի ուրեմն այդ նշանները, բայց նաև եղել է Գարո Փայլյանին ուղված հայհոյանք և սա հստակ ուրեմն պատգամ է, հստակ պատգամ է
հայերին, հստակ պատկամ է Գարո Փայլանին, ով ես վերջերս նաև ուրեմն բարձրացրեց հայոց ցեղասպանությունը ճանաչելու կոչ Թուրքիային, եւ այս արարքները ուրեմն հստակ պատգամ են, բայց ոչ միայն այն, որ ապրիլի 23-ին Չաուշօղլուն հայերին, հայ ցուցարարներին Ուրուգվայում գորշ գայլերի ուրեմն նշան է ցույց տալիս, սա խոսում է այն մասին, որ այսօր Թուրքիան հստակ պետական մակարդակով ունի հայատիրացության քաղաքականություն է վարում այսօր։ Ժամանակին ես հիշում եմ, որ ֆրանսիական Ֆիգարոն գրում էր, որ Բելգիայի թուրքական համայնքը ավելի շատ է պաշտպանում նույն Էրդողանին, քան հենց նույն Թուրքիայում, և որ Բելգիայի թուրքական համայնքը շատ դժվարությամբ է ինտեգրվում և ավելի շատ իրեն առաջին հերթին համարում է Թուրքիայի հպատակ, հետո նոր Բելգիայի, նրանց համայնքի ներսում ամուսնությունները բացառապես միմյանց մեջ են, ինչպես է ինտեգրվում թուրքական համայնքը և ինչ հարաբերությունների մեջ են հայ համայնքի ներկայացուցիչների հետ, ինչպես նաև ինչպիսի քանակություն է կազմում թուրք համայնքը, թուրքական համայնքը Բելգիայում։ Ինչպես որ գրվել է Ֆիգարոյում, այսինքն շատ ճիշտ է ասված, որովհետև Բելգիայում ուրեմն ինտեգրումը շատ ավելի դանդաղ է կամ չկա, և թուրքերը ուրեմն իրենց շատ ավելի նացիոնալիստական պահվածք են ցուցաբերում Բելգիայում, և ինչպես որ ասացիք, ուրեմն միայն թուրք միայն ամուսնանում է թուրքի հետ Բելգիայում, բնականաբար չեմ ուզում ընդհանրացնել, կան այլ դեպքեր, բայց հիմնականում այո, շատ նացիոնալի, շատ դիտվում է որպես նացիոնալիստական փոքրամասնություն, և կազմակերպությունների առումով շատ կամ գրեթե գոյություն չունի համագործակցություն հայ կազմակերպությունների և թուրքական կազմակերպությունների միջև։ Մենք հիշում ենք, որ պատերազմի օրերին Լիոնում գորշ գայլերը փնտրում էին հայերին, սպառնում էին, ինչպիսին է այդ առումով իրավիճակը այսօր, ինչպիսին է իրավիճակը Բելգիայում, և ինչպիսին են հարաբերությունները երկու համայնքի ներկայացուցիչների միջև։ Այո, ուրեմն Ֆրանսիայում հստակ արգելվեց ժամանակին գորշ գայլերի, ուրեմն գորշ գայլերի կազմակերպությունը որպես նեոֆաշիստական կազմակերպություն արգելվել է, սակայն Բելգիայում կարելի ասել, որ շատ ավելի մեղմ է Բելգիայի կառավարությունը, շատ ավելի մեղմ է ուրեմն թուրքերի նկատմամբ, որովհետև չափազանց զարմանալի է, որ այսօր ունենք այդպիսի դեպք, որ պղծվում է Բրուսելիմ, Եվրոպայի մայրաքաղաքում պղծվում է ուրեմն հայ ցեղասպանության հիշատակի խաչքար, և կարելի ասել, որ ավելի մեղմ է ուրեմն Բելգիայի կառավարությունը, սակայն պետք է նշել, որ հայոց ցեղասպանությունը թե գործադիր, թե օրենսդիր իշխանությունները ուրեմն ընդունել են ցեղասպանությունը Բելգիայում, բայց օրինակի համար, երբ խոսվում է ժխտողական ուրեմն ցեղասպանությունը ժխտում, ցեղասպանության ժխտումը քրեականացնող օրենքի մասին, հայոց ցեղասպանությունը այնտեղ ուրեմն չի նշվում, այդ առումով կան բնականաբար տարբերություններ Բելգիայի և Ֆրանսիայի քաղաքականության մեջ։ Իսկ գուցե հենց խնդիրը այդ մեղմության մեջ է, որ շատ կոշտ կերպով չի դատապարտվում կամ չի այդ ժխտողությունը դրված նաև պետական քաղաքականության հիմքում, դրա համար մենք ունենք այսօր նման դրսևորումներ։ Այո, շատ հնարավոր է, որ դա է հենց իրենց քաղաքականության արդյունքն է սա բնականաբար, և մենք որպես հայդատի հանձնախումբ
աշխատում ենք ուրեմն այդ ուղղությամբ, աշխատում ենք իրազեկել թե Եվրոմիության ատյաններին, թե Բելգիայի կառավարությանը, որպեսի գոշ որպեսի պարզ լինի, որ գորշ գայլերի նման կազմակերպությունը տեղ չունի Եվրոպայում, որ անհրաժեշտ է հայոց ցեղասպանությունը նույնպես ներգրավել, ուրեմն ցեղասպանությունների ժխտման քրեականացնող օրենքում, որովհետև սա ոչ թե միայն, այսինքն հայի խնդիր է, այլ ուրեմն Եվրոպայում բնակվող եվրոպահայ քաղաքացիների հարց է, եւ մենք սա որպես կազմակերպություն բարձրաձայնում ենք եւ շարունակելու ենք բարձրաձայնել։ Այս տարի, երբ ապրիլ 24-ին ամբողջ մարդկային հոց, այդ բազմությունը հոսքը չէր դատարում ծիծեռնակաբերդի հուշակոթող, տարբեր քաղաքական գործիչներ խոսեցին, տարբեր փորձագետներ խոսեցին, խոսեց նաև այն մասին, թե ինչ է տվել Հայաստանի անվտանգության համար ցեղասպանության ճանաչումը։ Ըստ ձեզ, արդյոք այս օրերին համապատասխանում է Հայաստանի անվտանգային և այլ մարտահրավերներին, և ինչ պետք է փոխվի այս առումով։ Իրականում հենց այս դեպքը, հենց Չաուշօղլու դեպքը, ուրեմն վկայում են այն մասին, որ այսօր կարծես թե չկա Թուրքիայի կողմից անկեղծ, ուրեմն այդ ցանկությունը, որի մասին չնայած ասվում էր, որ բարելավեն, ուրեմն հարաբերություններ, հայ-թուրքական հարաբերությունները, չկան այդ, չեն երևում այդ ցանկությունները, եւ հարց է առաջանում, այսինքն ինչքանով է անկեղծ եւ ինչքանով է այսպիսի դրսեւորումները ուրեմն նպաստելու հարաբերությունների բարելավմանը։ Ինչպես են Բելգիայում վերաբերում հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Իրականում 2020 թվականի պատերազմից հետո, երբ անընդհատ ուրեմն կոչեր են լինում թե Թուրքիայի կողմից, թե այսօրվա Հայաստանի իշխանությունների կողմից, բնականաբար Եվրոպայի եւ Բելգիայի ուրեմն իշխանությունները շահագրգռված են, որպեսի բարելավեն ուրեմն հայ-թուրքական հարաբերությունները, բնականաբար, որովհետև դրանից կարող են նաև օգտվել Եվրոպան եւ Բելգիան։ Այսինքն ընդհանուր առմամբ շահագրգռված են թե Եվրոմիությունը, թե Բելգիայի կառավարությունը, որպեսի բարելավեն եւ լինում են, բազմիցս եղել են եւ լինում են հայտարարություններ այդ ուղղությամբ։ Իսկ հայ համայնքը ինչպես է վերաբերում։ Հայ համայնքը, երբ տեսնում է այսպիսի դրսևորումներ, երբ տեսնում է, որ հստակ իր նկատմամբ Թուրքիայի պետական մակարդակով Թուրքիայից նմանատիպ պատգամներ են գալիս, կլինի դա ուրեմն այս խաչքարի պղծումը, կլինի ուրեմն Չաուշօղլու այդ արարքը Ուրուգվայում, ուրեմն հասկանում է, որ այդքան էլ անկեղծ չեն Թուրքիայի կողմից ցանկությունները, եւ ինչքանով է այսպես, այսինքն այս արարքներով ինչքանով է Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության ուրեմն ազգային անվտանգությունը պաշտպանվում։ Այսինքն հայ համայնքի կողմից կան հստակ ուրեմն հարցականներ, եւ նաեւ պետք է տեսնել, ինչպես է արձագանքելու ուրեմն Հայաստանի իշխանությունները, ինչպես են արձագանքելու այս բոլոր արարքներին եւ շարունակելու ուրեմն այս գործընթացը։ ԵԽԽՎ-ում բավականին թեժ հայկական պատվիրակությունը ելույթ ունեցավ դատապարտող խոսքերով, ինչպես է գնահատում այդ ամենը, ինչ տեղի ունեցավ։
Բնականաբար շատ կարևոր է եւ նաեւ մեր պարտականությունն է, որպեսզի այսպիսի դեպքերում ուրեմն արձագանքենք եւ բարձրաձայնենք, որովհետեւ մենք խոսում ենք ոչ թե ուղղակի ինչ-որ մեկի մասին, մենք խոսում ենք արտգործնախարարի մասին, որը օրինակի համար հստակ հայատյացության քաղաքականության դրսևորում է ցույց տալիս։ Եվ այդ առումով կարևոր է աշխատանքը, կարևոր է բարձրաձայնել ԵԽԽՎ-ում եւ ոչ միայն։ Պետք է եւ հույս ունեմ, որ կլինեն նաեւ ուրեմն այլ մակարդակներով նույնպես կբարձրաձայնվի, կարձագանքվի ուրեմն այս դատապարտելի արարքը։ Փորձագիտական շրջանակներում կա այսպիսի տեսակետ, որ այո, Թուրքիան այնքան էլ անկեղծ է կամ անկեղծ չէ կամ այնքան էլ շահագրգռված չէ, որ այդ հարաբերությունների կարգավորման գործընթացին գնալը եղել է Միացյալ Նահանգների ուղիղ ճնշման ներքո, սակայն հաշվի առնելով այն հանգամանքը, որ այսօր ամբողջ աշխարհում աշխարհակաղակական իրավիճակը, երբ տեսնում ենք, որ Ռուսաստանը զբաղված է ապես այլ ճակատով, ռուս-ուկրաինական ճակատով, եւ այդտեղ Թուրքիան է առաջարկում իր, այսպես ասած, միջնորդ դերը, ինչպես նաև տարբեր ամենաբարձր միջազգային լիդերների մակարդակից լսում ենք հայտարարություններից, որ ապես մեծացել է Թուրքիայի դերը ոչ միայն տարածաշրջանում, այլև գլոբալ խաղացողների մոտ։ Խոսում եմ մասին, որ հենց Հայաստանի շահերից է նաև բխում, որ այդ երկխոսությունը տեղի ունենա, եւ որ այն տեղի ունենա ոչ ռուսական մոդերացիայի, այլ ուղիղ դիալոգի մասին է խոսքը։ Իհարկե մենք այնպիսի իրավիճակում ենք այսօր գտնվում, որ ինչպես որ ասացիք, կարծես թե փոխվում է նաև Թուրքիայի դերը, Թուրքիան տարածաշրջանում այլ դերակատարություն է ուզում ստանալ կամ ստանում է այն, եւ բնականաբար հարց է հասկանալ, թե որտեղից է գալի, թե արդյոք ինչքանով է շահագրգռված Թուրքիան ինքը, ինչքանով է շահագրգռված Միացյալ Նահանգները։ Բնականաբար իմ կարծիքով շատ կողմեր կան այստեղ, որոնք շահագրգռված են, եւ այստեղ Ռուսաստանի դերը ակնհայտ է, որ Միացյալ Նահանգներին եւ Ռուսաստանի ուրեմն նաեւ խաղն էլ այսպես գոյություն ունի, սակայն մեզ համար բնականաբար կարևոր է, թե մենք որպես պետություն դրանից ինչ կարող ենք ստանալ, եւ մեզ համար ամենակարևորը մեր ազգային անվտանգությունն է, մեր սահմանների պաշտպանվածությունն է, Արցախի խնդիրն է, եւ եթե բարելավումը նաեւ կապահովի այս բոլորը, կարող ենք խոսել այն մասին, որ Հայաստանը նույնպես շահագրգռված է, բայց մենք ուզում ենք հասկանալ նախ, ինչքանով են Հայաստանի պետական շահերը այսօր պաշտպանվում հստակ, ուրեմն թուրք հայկական հարաբերությունների բարելավման շրջանակներում։ Իսկ ինչ դերակատարություն է պատկերացնում, թեկուզ նույն Բելգիայի Սփյուռքը, հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացում, որ դերն է իրեն պատկերացնում։ Բելգիայում հայ համայնքը կարծում եմ, որ ունի իր, այսինքն որպես Սփյուռք հանդիսացող իր, այսինքն պարտականությունները, թե ինչու է այսօր, ինչու գոյություն ունի այսօր Սփյուռք, հայկական Սփյուռք Բելգիայում, որ ցեղասպանությունը դրա ցեղասպանության հետևանքով է, որ այսօր ունենք Սփյուռք օրինակի համար Բելգիայում, եւ բարձրաձայնելու այն մասին եւ ցեղասպանության հետևանքների իրավունքների ոտնահարման մասին բարձրաձայնելը, կարծում եմ, Բելգիայի հայ համայնքի առաջին արտավորվածություններից է։
Ինչ խնդիրներ ունի հենց ներսում, Բելգիայի ներսում հայկական համայնքը, հայ համայնքը, որովհետև մենք գիտենք, որ այդ միգրացիան, այսպես ասած, դա ոչ միայն արտաքին, այլև ներքին է լինում, ներքին հոգեբանական, ներհասարակական պայմանավորված տարբեր գործոններով, որ տարբեր որքանով որ գնում է մի քանի երրորդ, չորրորդ սերունդ, արդեն շատ ավելի քիչ են հետաքրքրվում թե Հայաստանով, թե հայ լինելով այդ ամենը ներքին, այսպես ասած, ուծացման գործընթացներ են գնում. Մենք խոսեցինք թուրքական համայնքի մասին, որ ինչպես տեսնում ենք, այսպես փակ գետոյացված համայնք է։ Հայերը միշտ ցանկացած երկրում միշտ շատ ավելի ինտեգրվող են եղել, միշտ կարևոր դեր են ստանձնել ցանկացած երկրի ներհասարակական, քաղաքական, տնտեսական կյանքում եւ շատ ավելի բաց են այդ առումով եղել, բայց դա որոշակիորեն իր վտանգներն է նաեւ ներկայացնում։ Այս առումով ինչպիսին է իրավիճակը Բելգիայում։ Իհարկե, դուք շատ ճիշտ նշեցիք։ Ձուլումը շատ մեծ խնդիր է ոչ միայն Բելգիայում, այլ ընդհանուր ամբողջ աշխարհով սպյուրքի, հայ սպյուրքի ձուլումը շատ ցավոք սրտի շատ արագ է տեղի ունենում եւ Բելգիան չի տարբերվում հատկապես այլ եվրոպական երկրներից, որովհետև կարելի ասել, որ օրինակ միջին արևելքում իրականությունը մի քիչ այլ է։ Սակայն եւ բայց ամենակարևորն է հասկանալու, թե ինչն է իրական պատճառը, ինչն է այսօրվա ուրեմն ձուլումը, ձուլման, որովհետև եւ սրա մասին է, որ պետք է բարձրաձայնել, եւ սրա մասին է, որ մենք բարձրաձայնում ենք։ Սա ուղիղ հետևանքն է ուրեմն հայաստանի ցեղասպանության, որ այսօր, այսինքն ոչ թե կոտորումն է նաև, ուրեմն հայ ազգին կոտորելն է միակ, այսինքն խնդիրը, բայց այսօր, երբ որ ձուլվում է հայ ազգը Սփյուռքում, այսօր եթե չի խոսում հայերեն, երբ որ չի, այսինքն հայապահպանության հստակ խնդիր գոյություն ունի, սա նույնպես այսօրվա Թուրքիայի քաղաքականության արդյունքն է, եւ այս մասին մենք բազմիցս բարձրացնել ենք, որովհետեւ ցեղասպանության հետևանքը բազմաշերտ է, եւ Թուրքիայի տարած ժխտողական քաղաքականությունը եւ պատմության խեղաթյուրումը հստակ ուրեմն քաղաքականություն է, որը այսօր ազդում է ուրեմն Սփյուռքի վրա, այսօր ազդում է մեր ժողովրդի վրա եւ ձուլվում է հայ ժողովրդը Սփյուռքում։ Շնորհակալություն Տիկին Աբրահամյան հարցազրույցի համար։ Հիշեցնեմ, որ օնլայն տեսակապով զրուցում էինք Բրյուսել Հոյդա Եվրոպայի Հայդատի հանձնախմբի հաղորդակցության եւ հանրային կապերի պատասխանատու Մարինե Աբրահամյանի հետ։